Պարոնավինյանին հարցս վերաբերում է ապրիլի 3-ի 464L կառավարության որոշմանը, որտեղ դուք որոշակի փոփոխություններ կատարեցիք, մասնավորապես առաջին կետը կարդամ. Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի նախ ստեղ 19 թվականը նշված երևի վրիպակ է, 20 թվականի մարտի 16-ի կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման առաջին միջոցառումը հաստատելու մասին N355L որոշման հավելվածի երրորդ կետում անցած 365 օրերի ընթացքում ներառված ամբողջական հաշվետու ժամանակաշրջանի համար ունեցած ժամկետանց հարկային պարտավորությունների չափը չի գերազանցել անցած 365 օրերի ընթացքում չվճարված պարտավորությունների 1%-ը, բայց ոչ ավելի քան 50,000 դրամ բարերը փոխարինել նոր խմբագրությամբ, որը հետևյալն է. Դիմումի ներկայացման օրվա նախորդող 365 օրերի ընթացքում չկատարված հարկային պարտավորությունները գանձելու վերաբերյալ վարչական վարույթ հարուցված չէ բարերով։ Ես բազմաթիվ բողոքներ եւ զանգեր եմ ստանում տնտեսվարողներից, որոնց վրա բացվել են վարչական վարույթներ, սակայն կարճվել են, բայց զուտ հարուցված լինելու փաստը իրենց, այսպես ասած, գցել է սև ցուցակ եւ իրենք չեն կարողանում օգտվել այս ծրագրից։ Սա ինստուում է, խնդիր է, ուզում եմ հասկանալ, սա վրիպակ է եղել նման ձևակերպումը, թե ինչ-որ տրամաբանություն կա, քանի որ օրինակ քրեական հանցագործության դեպքում, երբ որ հանցակազմը բացակայում է եւ գործը կարճվում է, մենք մարդու վրա դատվածություն չենք թողնում։ Այս պարագայում մարդիկ ուղղակի վարչական վարույթ հարուցվելու պարագայում հայտնվում են սև ցուցակում։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունը այս հարցով։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Եղիազարյան, կարծում եմ որոշումը ընդհանուր առմամբ այնուամենայնիվ տրամաբանական է, բայց եւ այնպես հասկանում եմ, որ խնդիրներ են առաջացել որոշ անձանց մոտ, ովքեր որ չեն ունեցել նախկինում խախտումներ եւ սպասարկել են իրենց հարկերը պարտաճանաչ, ես կարծում եմ մենք կարող ենք մի հատ հասկանալ խնդրի ծավալները, հասկանալ առնձին շրջանակը, եւ եթե դա կապված է կրկին այս ֆորս մաժորային իրավիճակի հետ, նաեւ այդ վերլուծությունը կատարելով որոշակի ելի լուծումներ գտնել։ Արձագանք, պարոն Եղիազարյան։ Շնորհակալություն, հուսով եմ անպայման կանդրադառնա, քանի որ իրոք շատ պարտաճանաչ հարկատուններ այսօր հայտնվել են նման խնդրի առջև, եւ պետք է մենք տարանջատենք անպարտաճանաչներից պարտաճանաչ հաջորդներին, որոնք խնդիրներ են ունեցել թեկուզ այս մի քանի օրերի ընթացքում հաշվի առնելով այս արտակարգ իրավիճակը։ Եվ երկրորդը, քանի որ ձեր պրեզենտացիայի ժամանակ դուք խոսեցիք նաև տեղորոշման համակարգի աշխատանքի վերաբերյալ, նաև հաշմի առնելով մեր գաղտնիության հասանելիության հանգամանքը, ուզում եմ հարցնել, ինչպես և երբ, օրինակ, ես կարող եմ տեսնել, թե ինչպես է աշխատում համակարգը, ականատես լինել կոնկրետ, ասենք, ծրագրին, ինչպես է կատարվում այդ տեղորոշման պրոցեսը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Եղիազարյան, տեղորոշման պրոցեսի հետ կապված ևս մի շատ կարևոր արձանագրում ուզում անել, որովհետև բազմաթիվ շահարկումների առիթ էր դարձել այդ տեղորոշման համակարգը։ Մենք այնուամենայնիվ որոշեցինք, որ բոլոր տվյալները բոլոր օպերատորներից չենք հավաքագրելու որևէ պարագայում, և համակարգը աշխատում է միմիայն թիրախավորված, երբ որ հաստատվում է վարակակիր լինելու հանգամանքը, և միայն այդ անձանց նկատմամբ տվյալները տեղափոխվում են ընդհանուր համակարգ, այսինքն գրվել է առանձին ծրագրեր 3 օպերատորների համար, և մենք ամբողջապես ագրեգացված տվյալները չենք հավաքագրում մեկ համակարգում, այլ առանձնացված ամեն համակարգից ստանում ենք միմիայն անհրաժեշտ նվազագույն տեղեկատվությունը։ Ես կարծում եմ, որ դուք կարող եք հարցում անել, և այդտեղ նույնիսկ գաղտնիքի մեծ բան չկա, բոլորը դրա մասին գիտեն, թե ինչպես է աշխատում համակարգը, և եթե հարցում անեք, ձեր հարցմանը համապատասխան պատասխանը կստանաք։